Բարև ձեզ, աղջիկներ ջան, այսօր մի թեթև պետք է մեյքափ անեմ, պարտադիր ասացի, որ միասին այդ գործողության մասնակցենք։ Ուզում եմ անել շագանակագույն և սև սմոքի թեթև։ Առավելի մի փոքր երեկոյան լինի։ Maria live եմ անում։ Անկախ նաև մեր դեմքը կսած է, թե ոչ։ Մաքրենք մի ցելավ ջրով։ Դուրը մի հատ փակեմ։ Այ հարցերի դեպքում գներեք։ Հարցերի դեպքում գրեք երեխեք ջան։ Անպայման կպատասխանեմ։ Հետո իհարկե այս ամեն ինչը, այն օրվա լայվը ճիշտ է Instagram-ում չեմ տեղադրել, բայց YouTube-ում կա, կարող եք նայել։ Միցել աղջերով էլ անցանք։ Այսօր ուզում եմ սկսել աչքերից, հետո նոր արդեն հետո նոր դեմքը կկսենք, ճիշտ է, դա ինձ համար դժվար է, բայց տարբեր բաներ պիտի միասին փորձենք, հետո ինչ-որ մեկը կա, որ իրեն հաճելի է, որ սկսպից աչքերն է լինում, որտեղ վախենում է, թե կթափվի դեմքին և ավելի ուզում է զգուշ աշխատի։ Մարդ կա, օրինակ ես սկսում եմ դեմքից, ինչպես գիտեք, հետո նոր աչքեր, բայց այսօր որպեսի ավելի արագացնեմ, որովհետև անկախ նրանից, որ ծաղկաձորում եմ, այստեղ եւս կան հաճախորդներ, պիտի հասցնեմ եւ ես գեղեցկանամ եւ իհարկե իրենց գեղեցկացնեմ։ Սա կարող ենք այսպես ուղակի կսել, որ մնա, դիմափոշին օգտագործենք, ես էլ եմ առաջին սկսում աչքերից, ես չէ, ես եզակի դեպք եմ կյանքում, որ սկսում եմ աչքերից, ուղղակի նայեք, որ աչքերդ պատրաստ լինում է, չէ, ամենահեշտ աչք կսելն է, չի հարցը, բայց երբ որ պատրաստ է լինում, արդեն արխային կարողանում ես ժամը ճիշտ բաշխել, իսկ ընդհանուր առմամբ ես միշտ սկսում եմ, ու այսքան տենց հաճախորդ չի եղել, որ սկսեմ աչքերից, իսկ ինձ եղել է, որ անեմ, օրինակ եմ այսօր աչքերը, մինչև աչքերը սկսել է, երեխեք ջան, կարող եմ մի փոքր խոնավեցնել դեմքս, այդ ընթացքում մինչև աչքերը կսում է, մենքը կխոնավեցնի, մինչև այն մասը, որտեղ որ արդեն կսել եմ կոնսիլեր, որ ցեղ չդառնա։ Մարդ կսում է ենպես, ինչպես իրեն հարմար է, թող սամնա, մենք սկսենք աչքերը, հիշում ենք ինչպես ենք կսում, Սմոքին, այսինքն վրսնի աշխատանքը վերևից ներքև, և նաև եթե կա կոպ, որը ներքևում է, կախված կոպի վրա ևս անում ենք մուկ,
Ինձ թվում է դա ճիշտ աչքերը կսելուց դեմքը, որովհետև ծամածրում ես մի կան կնճիռներ, հա? Կերեք, կերեք։ Կնճիռների մեջ է լցվում, տոն, ընդհանրապես չի լցվում։ Նայած ինչ վրձինով եւ ինչ նյութով եք բանում, դրա համար եմ ասում ամեն մարդ կսում անա հենց ոնց որ իրանա հարմար, բարևներ, բարև Կամիլաս։ Դու հասել ես հայրենիք։ Իրականում ժամերով էլ որ հա կարող է միմիկաները կամ կնճիռները շատ են որ ազդի, բայց դեռ նման դեպք ասում եմ նորից չի հանդիպե։ Просто шовичка. Այդո ես սիմվոլոր դասերի ժամանակ իմ աշակերտներին ասում եմ որ կարևոր է թե ինչ վրցիներով ենք աշխատում։ Եվ արդյոք տվյալ ստվերաներկի համար նախատեսված է օրինակի համար սկյուռիկի վրցին կամ այծի վրցին կամ արջի վրցին, այսինքն մազիկներով, հա, վրցին։ Ինձ շատ խանգարում է, որ թարթիչներս ից քարած, թվոթը կիսատա։ Հավասեմ ձեզ, շատ եմ հավանում, ապրես իմ աղջիկ։ Այս վերև եմ նայում հայրունիս թվումա։ Նայք օրինակ, երբ որ հիմա ես աչք եմ կսում, դեմք սկսած չի, ոնց որ աչքս լրիվ դատար կլինի հիվանդոտ մի աչք։ Բայց հենց արդեն կսեմ տոնային կրեմը, մի անգամից տրամադրությունը զբացվում։ Մոտիկից նայեմ էլ, որտեղ էկրանը եւ հայելի շատ դեպքերում հեռվից նայելիս չեն ցույց տալիս են, որ կա իրականում, վերցնում ենք ավելի փոքր վրցին եւ ավելացնում ենք սևը մի փոքր ներքևից, շարժական կոպից դեպի անշարժ կոպ ու անշարժից մի քիչ Ասա Մարիա։ Բարև ձեզ։ Բարև իմ բալիկին։ Դուք ո՞նց եք, լավ եք։ Դու լավ ես Մարիա։ Իրանց եմ ասում, քեզ չեմ ասում։ Իրանք բանավոր չեն պատասխանում, չէ, գրում են, ես էլ քեզ պիտի կարդամ ինչ են գրում։ Ինչի՞ են։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Գնա նուտելլատ կերմա։ Ես էլ եմ ուզում։ Գնա դու, չէ, հետ արի։ Հետ արի չընկնես, խնդրում եմ։ Քեզ չեմ ուզում։ Չբարձրանաս, չիչնես։ Երեխեք, այսքան նորեցի, բայց չեմ դիմանում, այդ տոնը առաքի մեջ կսում եմ, որ հասկանամ կապիշը, ինչի նման եմ ես դառնում, նոր կանցնենք առաջ։ Մարք, այստեղ բարևում են, բարևեցին քեզ ուստեղ, բարև ձեզ։ Լավ եք։ Այո, շատ լավ են, դու լավ ես։ Անայք մի անգամ ես կփոխում։ Դուք ասում եք սկզբից աչք։ Պետք է իմ համար դեմք պատրաստ լինի։ Դուք լավ եք, թե լավ չեք։ Լավ ենք ապրեք։ Հիմա նստեցնում ենք, անցնում ենք առաջ։
Ես կարելի ասել արագ-արագ շփտացնա էլի։ Տեսակ մի անգամից աչքի ձևն էլ է փոխվում։ Հիմա փոշի։ Ոյ։ Արդեն աչքս այնքան մուգ է, որ ես 4-րդ համարն էլ այնց շատ բաց թվում։ Вот. Անցել խելոք փակում դնում եմ տեղ, անցել էլ չեմ բացել։ Մարիկա, ի՞նչի տեղից։ Ու գնա տատան կանչում է։ Նայք էս բաց տարածքներում կարող ենք կսել։ Սվերջերս սկսել եմ տաք գույներ սիրել, դրա համար քիչ եմ անում սառը գույն, մերսի շատ։ Արագությունն էլ։ Սմբոլան բանայան սմբոլան։ Սատարեցինք տեղը, մի հատ դիմա պոսյալ անցում ենք կատարում։ Ես բերել է ինձ հետ շուր մոգծի անան։ Հետ աչքերի ստակ կսում է, կլորավուն որցինով, իդեպ սրանով շատ հեշտա մատի տրաստուշով կան էր իրականում, հետա վերջտում է կսայվը, անցել ուղղ եմ կսում։ Համարջան ինչ ես անում։ Դնում եմ է դուրսում, որ նստեմ։ Ոչ, գնա են տեղի դուրսում նստի, որ մա տատայի մոտ ընես։ Ես նստեմ։ Ում չեմ ընգնի։ Հաջող Մարիա, ես հենց հիմա աշխատում եմ։ Մամ, բաբոր, ինչ կսվում ես, որ ես գնում։ Ես կսվում եմ, որ ես կուրիկ գալու
Ոչ, քուրիկը գալիս է որ Սիրունանա։ Բայց այսօր քուրիկի ծնունդնա։ Ոչ։ Ոչ որ քուրիկ, կական կամ մեծ։ Մեծ։ Ավելի մեծ, թե փոքր մեծ։ Մարիա, խանգարում ես հենց հիմա ինձ։ Այսինքն։ Մարիա, դիր տեղը դա։ Սա էսպես երեխեք ջան, դիմացի մասը բացացնում ենք, սանրում ենք իմ լից քարած թարթիչները, ասպեմ այս ներքևն եմ էլի սանրում վերևը թաղաց, մի հատ ևս ռաստուշովկա ենք անում, բայց ես ռաստուշովկայի վրձնին ավելացնում ենք շաղականակակ, ույն ծայրերը ավելի ռասիպ չիտի լինեն։ Առաս քիչ մնաց, որ հանդիպենք, շատ եմ ուզում, որ քեզ տեսնեմ, տեսնելու ես, Կամիլ։ Երեխեք ջան, մնացածը ֆոտո կանեմ արդեն, մենք միասին արդեն կոմենտներով կհասկանանք Սիրունա թե չէ, շարտներն էլ կկսեմ ու ֆոտո կանեմ։ Եկար